Կներկայանաք։ Մարտիրոսյան, Գայանե։ Ինչի՞ եք որոշել գաք մասնակցեք։ Որոշել եմ գամ մասնակցեմ, որպիսի երգչուհի դառնամ։ Ո՞վ է խորհուրդ տվել։ Ես ինքս, ինձ։ Ոչ մեկին չեք հարցրել, չեք խորհրդակցել։ Դուք ձեզ խորհուրդներ եք տալիս։ Այո։ Հասկացա։ Ինչ ես երգելու Շուշանիկ։ Մհերի Հայաստան երգը։ Երգ։ Այս կարունը քեզ համար թող լինի անդոր, այս կարունը քո մանկան թող բերի օրոր, տարապած իմ հայրենիք այդպես մոլոր հերիք քայլես, բավե լուր ու գլխի գոր կանգնես, կանգնի նորից ու նայիր առաջ Հայաստան, մոռացիր անցյալը, որ գնաց հավատալոք սերը կես մնաց, թող Աստված օրհնի որդոն ցայոց։ Գայանե ջան, պաստորեն դուք ձեզ խորհուրդներ եք տալիս, իսկ միշտ կրվում եք իրար հետ, այդ ով որ խորհուրդը տա, այնյուս դուքի հետ, այնյուս Գայանե հետ։ Դու պետք է մեկ-մեկ սխալվում ա նա, թե ոչ։ Մեկ-մեկ։ Ինձ թվում ա որ մեկ-մեկ, ու այսօր էլ է սխալվել հաստատ։ Ես չգիտեմ։ Գայանե ջան, մի քիչ թերեր ձեր կատարումը, մի քիչ համեստորեն եմ ասում, որովհետև մարդ են, կարող ենք սխալվել, հուզմունք բան, այդ ամեն ինչը գումարում եմ եւ ասում եմ մի քիչ, բայց թերեր, այնքան թերի, որ ինձ թվում է նույնիսկ առաջին փուլի համար անբավարար է։ Ես ուզում եմ ասել, որպեսզի միանգամից վճիռները ասենք, ես միանգամից ասում եմ ոչ։ Ես Գայանե ձեզ ասում եմ ոչ։ Գայանե ջան, ես էլ եմ ձեզ ասում ոչ։ Չնեղվես այդքան, այդքան իրոք նեղվելու բան չկա։ Ասում եմ ոչ։ Շուշանիկ։ Բանոր լացելով գնացիր։ Քույրիկս էր։ Ահա, քույրիկը դե։ Իս թված Գայանե ինձ զայնա, որ խորհուրդեր տվեի իրան։ Հասկացա։ Ինչ նման է։ Զույգ քույրիկներ եք։ Ոչ։ Բայց շատ նման եք, պրոստո դու չոլկայով ես։ Դու ինչ ես երգելու։ Ուրոզովիշ։ Ես կկատարեմ Պալինա Գագարինա Կալիբելնայ։ Լավ, ես Շուշանիկ ջան, չես նեղվել, որ քուրիկը լացելով դուրս եկավ։ Անկեղծ եմ ասում, մենք իրան տենց բան չենք ասել, նենց բան ենք ասել, որ ցանկացածին կարող ենք ասել, եթե լավ չստացվի։ Նենց որ դու հիմա ոնց որ պատրաստվել ես, տենց երկի չնեղվես։ Ակապելա եք երգում։ Հա, ուզում եք։ Հա, ակապելա։ Հա, առաջի բառն եք մոռացել։ Դե հավաքվեք, որ երկնա, ով գիտի բա։ Կալիբրի։ Կալիբրի առաջին բառը։ Լավ, դե սկսենք։ Կալիբելնայա։ Կալիբելնա։ Հա, կալիբե, ի՞նչ կալիբրի։ Կալիբելնա։ Կալիբելնա։ Всё, հասկացա։ Լավ, դե սկսեք։ Կալիբրի։ Ես մենակ գրեմ արիմ սոխա։ Մի խանգար էլի։ Դու կարող ա իմանալ ի՞նչ մասեր է, մի քիչ մոռացել եմ հուզվունքից այերը։ Ով գիտի։ Սկզբի տող ով գիտի։ Zaglini, zaglini, zaglini v glaza. Che heto, heto. Heto. Vorivitsa meka karogh e okni. Zaglini ty serdechko mne. Zaglini ty v serdechko mne. Mats gari karusel lav chi yerkum, ira nman chi yerkum. Zaglini ty v serdechko mne. Zaglini ты в сердечко мне и скажи, уходите мне. Ветер воет, а ты грей меня, небо тонет, а у нас весна. О-о-о-о-о.
нам белый снов, ночь плывет ими за ней, мир таинственных огней. Դու ինքդ քեզանից քո ելույթից ես դժգոհ, հա՞, դրա համար նեղվեցիր դու, հա՞, ինքդ քո ելույթը քեզ դուր չեկավ, դուրիշ բաներ ուզում էիր քեր, հա՞, չէ, բարձր սկսեցի. Ռազգանի, դի տասկովն է, նեսպակոյնա, ու մինյա վ դուշե է, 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 подарить нам белый снов, ночь плывет ими за ней. Кан, най, не знаю, но это смысл. Амин чарчеву ма, базматив на хагатцере алинелу. У айе драмасте масум. Эчи нишанаку, нема петка хет кангнес, кона патак мез. Это амин ж дерарчеву ма. Гайле сумез. Тарико, вейта сардес. На, эдь есэ мец, ты вейта сардес. Мир таинственный. Հետաքրքիր է, երկու քույրիկներ եկել են մասնակցելու, բայց իրարից առանձին եւ առանձին։ Ինչի՞ չեք ուզել, օրինակ, ձեր ուժերը փորձեք իրար հետ, օրինակ։ Գայ, մտածել եք, որ միասին երգեք, տենց միտք եղել, հա՞։ Դու ես։ Կանչեք թող, չէ, կանչ, չի գա։ Իրար հետ երգեիք, որպես քույրիկներ, մեկդ մյուսին օգնելով։ Ունեիք տենց թե չեք երգել ընդհանրապես իրար հետ երբեք։ Ունեինք, ուզում էինք այդ Ինկա եւ Անուշ երգեին։ Բայց բա երգեք։ Բրա քույրիկ։ Բա երգեք։ Կագա, արի, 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 շուտ, շուտ, շուտ։ Չգիտեմ, ես չեմ սիրում ընդհանրապես դուետներ։ Քույրիկ։ Բայց եթե ունեք եւ ուզել եք երգեք, ինչի՞ չեք երգում։ Ինչի՞ չէ, մենք պիտի այդ շանսը։ Ա, Գրիշան բերեց։ Շուշան, Գայանե եւ Գրիշա։ Գայանե ջան, մի լացեք եւ այնինչ որ ասել ենք, ոչ չեք անցնում, դրանով որևէ բան չի փոխվում։ Գրիշանը չի անցել ոչինչ։ Գայանե ջան, Գայանե ջան, Գայանե ջան, հիշում եք, որ եւս մեկ երգ եք ուզում երգել։ Հիշում եք, չէ՞։ Հիմա ունեք այդ հնարավորությունը, խնդրում եմ մի լացեք։ Եթե նույնիսկ չանցնեք, մաքսիմում ուղղակի հաճույք ստացեք այս մի երգից է վերջ։ Լավ երգեք։ Որ երգն եք երգելու, Ինգա եւ Անուշ։ Ինգա եւ Անուշ։ Որ մեկնա ձեր սիրածը։ Բարձախունքին մեծ ուսերին, նոր կյանքին, նոր բարեպարքին, նոր հոգին, նոր քին, մելերների ձորերի պարաչի մարի, հեյ արի պարը պարենք, արի արի ջան ջան, հեյ պարեն ինջան ասենք, արի արի ջան ջան, հեյ արի պարը պարենք, արի արի ջան ջան, հեյ պարեն ինջան ասենք, արի արի ջան ջան, պարկարունքին, պարծախունքին, մեծ ուսերին, նոր կյանքին, նոր պարը պարքին, նոր հոգին, նոր քին, մելերների ծորերի պարաչի մարի, հեյ արի պարը պարենք, արի արի ջան ջան, հեյ պարերին ջան ասենք, արի արի ջան ջան, հեյ արի պարը պարենք, արի արի ջան ջան, հեյ պարերին ջան ասենք, արի արի ջան ջան։ Լավ, հիմա ես չեմ հասկանում, դուք իրար հետ չեք խոսում։ Խոսում եք իրար հետ, իրար հետ խոսում եք, թե կրված եք։ Խոսում եք։ Միշտ, երեք չեք կրվել։
Բա երեխեք ջան, եթե ձեր մոտ իրար հետ ավելի լավ է ստացում, քան առանձին արդյունք։ Միանշանակ, համաձայնեք երեխեք, դու հետո ավելի լավ։ Սա այսինքն մեր հայ ազգի պրոբլեմն է ինստում, հա։ Էլը բաժանվել կհասցնեք իրարից, մի հատ իրար։ Եկա որ ամուսնանա, գնալու եք տարբեր տներ։ Թե զույգ աղբերներ եք գտնելու։ Ես ուզում եմ նախ Շուշանի համար ասեմ, Շուշան ջան, ահավոր էր մենակ։ Բայց երբ որ Գայանեն էր ահավոր, բայց նայեք, որ երկու ահավոր, ոնց որ երկու մինուսը, որ իրար բան, դառնա պլյուս, չէ՞։ Երեխեք ջան, դուք ինչի՞ չեք իրար հետ մասնակցում, ես այդ չեմ կարող հասկանամ։ Չեք ուզում իրար հետ երգեք։ Մի բան եղել է, բայց հաստատ, ես զգում եմ, որ… Գայանե, ասա։ Ես ուղղակի ես չեմ սիրում ընդհանրապես։ Ում չես սիրում։ Դուետներ չեմ սիրում ընդհանրապես։ Ահա, հասկացա, Գայանեն ուզեցել է, Շուշան ասել է, ես չեմ սիրում դուետներ, հիմա Գայանեն մտքի մեջ ասում է, տեսար, որ ասում էի։ Հա, լրիվ գրայես, չէ՞ ժուրի։ Աստոն Շուշանը, հա, Շուշան 18 տարեկան է, Գայանեն 16, հա։ Հա, որպես մեծ դրամար չի լսում։ Ասել է, այդպես էլ եղել է։ Լավ էլի։ Ոչինչ, Գայանե, հեսա Շուշանը կգնա բանակ։ Միք չէ, որ ընտեց իրան պայց։ Երեխեք, ես իսկապես եմ ասում, և իմ կոլեգաները երևի թե համամիտ կլներ, որ հաստատ երկուսով ձեր մոտ ավելի լավ է ստացվում, քան առանձին առանձին։ Բայց տեսեք ոնց, ես ինչպես հասկացա, Գայանեն համաձայն է, բայց Շուշանիկը դեռ չի ասել, այո։ Եթե Գայանեն կարողանա Շուշանիկին համոզի, մենք ժամանակ ենք տալի։ Մեկ տարի թե։ Չէ, տալիս ենք 1 րոպե, եթե կարողանաս համոզել, մենք խոսք ենք տալիս, որ Գայանեի մասին որոշումը կվերանայենք Շուրի։ Եթե կանցնենք, ուրեմն համաձայն եմ։ Գայանը նեղացած է դնում։ Չի խոսում Շուշանի հետ։ Այսպիսի բանիկ սվատրում չի եղել տիկնակերպ, օրինակ, դրավ ես տարբերով մեր նախագիծը մնացած նախագծերից։ Գայանը համաձայն ես դու հետով ներկայանալ կոկորեկի հետ։ Միկրոֆոն։ Բայց Գայանը խելքի չի գալի, նայի, թարսվելա, ու վեր, սենց։ Համաձայն ես, Շուշանիկ, համաձայն ես։ Այո։ Հայտարարում ենք ձեզ քուր և քուրիկ դուետներ։ Շնորհակալություն։ Եկեք ասենք ուղիները, ես անձամբ ձեր դուետը հավանեցի, ես ձեզ ասում եմ այո։ Ես նույնպես միանում եմ Գարիկին և ասում եմ այո։ Դուետի կարճի։ Միչև Անդրեն վատ բան չի ասել, ես էլ եմ ասում ձեր դուետին այո։ Մերսի շատ շատ։ Ձեր դուետը հաջորդ փուլում է արդեն, 3 այո և 1 այո եւս։ Շնորհակալություն։ Տեսք մեկ ոնց ամեն ինչը փոխեց իրավիճակը, այո։ Ձեր դուետի համար անուն կմտածեք և կներկայանաք հաջորդ փուլին։ Շնորհավորում ենք ձեզ։ Շնորհակալություն։ Գանե մի նեղվի, դու արդեն հաջորդ փուլում ես։ Ես բան չի կարա, ես ինչ կրված էին իրար հետ, կոնգրես ես մեզ բազարը հասած մի ամիս տունը եղել էր, հասկացար, մենք մի անգամից դրենք լուցինք էլ։ Ես գրեջ եմ եկելու։ Հացի ես բո։ Տարվա պլանը գերակատարեց իր պլացելու։ Հա, ուրախության արդյունքները, դարիրանի, նարիրան, իրան։